Էլեկտրոնային սնանկության համակարգ ձևավորելու համար 2021 թվականին Հարմոնիա կազմակերպության հետ կնքվել է 173 միլիոն դրամի պայմանագիր։ Ես հասկանում եմ, որ դուք ասում եք թվայնացումը պարզ գործընթաց չէ, բարդ գործընթաց է, յուրաքանչյուր փուլում նոր պրոբլեմներ են ի հայտ գալիս։ Ես հիմա ուզում եմ հասկանալ, 21 թվականից պայմանագիրը կնքվում է եւ մեր հարկատուների գրպանից 173 միլիոն դրամ գնում է կոնկրետ կազմակերպության, բայց արդյունքը չկա։ 21 թվականին կնքվում է պայմանագիրը, որ ստեղծվի էլեկտրոնային սնանկացման համակարգ, հեսա 26 թիվն է, որևէ արդյունք չկա։ Լավ, որ ասում եք ժամանակ անհրաժեշտ, յուրաքանչյուր փուլում նոր խնդիրներ են առաջանում, պետք է լուծել։ Ինչքան ժամանակ է ձեզ պետք, որ այդ խնդիրները կարողանաք լուծել։ Եվ ի վերջո, ով է կրելու պատասխանատվություն այսքան տարիների ձախողման եւ գումարների վատնման համար։ Հիմա պարզ հարց է, չէ՞, մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ով հռչակվել են հերոս հարկատուներ, գումարը վճարել են, դուք տարել եք 173 միլիոն դրամ, տվել եք մի կազմակերպության, որ կոնկրետ այս պրոցեսը իրականացնի, սնանկության էլեկտրոնային համակարգ։